Պարոնվարչապետ, շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Մեր վերջին զրույցից հետո մի շարք կարևոր իրադարձություններ եղան։ Պրահայում քառակողմ հանդիպումը, Էրդողանի հետ առաջին շփումը, Սոչիի եռակողմ արտգործնախարարների հանդիպումը Միացյալ Նահանգներում։ Այս թեմաներին առանձին-առանձին կանդրադառնանք, բայց նախ Ալիևի նոյեմբերի 8-ի հայտարարությունների մասին, որոնք կարելի է որակել ոչ միայն ագրեսիվ, այլև թշնամական, երեք դուք դրան ծանրադարձակ մանրամասն, տեսեք, պարզ է, որ բանակցությունները միշտ նախընտրելի են պատերազմից, բայց չեք կարծում, որ այս պայմանավորվածությունների շարունակ չկատարումը Բաքվի կողմից միջնորդական ջանքերը հեղինակազրկելու և նոր պատերազմ սկսելու նախաբանը։ Պիտի ասեմ, որ ձեր զարգացրած տրամաբանությունը հասկանալի է և որևէ մեկը չի կարող ասել, որ այդ տրամաբանությունը փաստարկված չէ, բայց մյուս կողմից դա չի նշանակում, թե մենք ուղղակի պիտի դա արձանագրենք և համակերպենք այդ իրողության հետ և համակերպենք այն իրողության հետ, թե հաջորդ հանգրվանը նոր էսկալացիան է։ Ես կարծում եմ, որ և ըստ էության գործնականում հենց դա եմ փորձում իրականացնել, որ շատ կարևոր է նախ հասկանալ այն բովանդակությունը, որի վրա Ադրբեջանը փորձում է կառուցել նոր էսկալացիայի, այսպես ասած, նախապայման։ Իսկ դրա լավագույն ձևը, կարծում եմ, գույքագրելն է և ճշգրտելը այն պայմանավորվածությունները, որոնց չկատարման մեջ Ադրբեջանը փորձում է մեղադրել մեզ։ Նախ ընդհանուր առմամբ ուզում եմ արձանագրել որպես թեմա, որին մենք չվերադառնանք, մենք խոսում ենք այն պայմանավորվածությունների մասին, որոնք գրավոր արձանագրված են, որովհետև եթե նույնիսկ կարող են լինել քննարկումներ բանավոր, դրանք պետք է արտահայտված լինեն այս կամ այն կերպ այն տեքստերում, որոնք հրապարակվում են բարձր մակարդակում ունեցած քննարկումների արդյունքում։ Եվ հետևաբար երեկվա իմ ելույթը հենց դրան էր նվիրված, փորձել գույքագրել, այնուամենայնիվ գույքագրելու մեջ մտնում է նաև ճշգրտելը, ինչ պայմանավորվածություններ կան։ Եվ ես կարծում եմ, որ երեկվա ելույթը արդեն ծառայել է իր նպատակին, այնի առումով, որ այսօր Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը հանդես է եկել հայտարարությամբ, և այդ հայտարարության մեջ ինչում են մեզ մեղադրում։ Մեղադրում են, որ մենք Ադրբեջանի արևմտյան շրջանների և Նախիջևան Ինքնավար Հանրապետության միջև կապի հաստատման գործը վիժեցնում ենք։ Սա ինչով է կարևոր, որ տեսեք, չնայած նրան, որ Ադրբեջանի նախագահը իր խոսույթում զարգացնում է, անդադ խոսում է խոստացված միջանցքի մասին, արտաքին գործերի նախարարությունը արդեն միջանցք բառը չի օգտագործում, ինչու շատ պարզ պատճառով, որովհետև արտաքին գործերի նախարարության հայտարարության հիմնական հասցեատերը միջազգային հանրությունն է, որ միջազգային հանրությունը ոչ միայն հետևում է բանավոր հայտարարություններին, այլև փորձում է վերադառնալ և տեսնել, թե ինչ փաստաթղթեր են ստորագրված և ինչ են դրանք նշանակում։ Եվ այս առումով կարծում եմ, իսկապես կարևոր է գույքագրել, ինչ է պայմանավորված, ինչ է գրված տեքստերի մեջ։ Եվ հենց այս ճանապարհով մենք պետք է գնանք, որպեսզի և մեր հանրությանը, և միջազգային հանրությանը, հարկ եղած դեպքում նաև Ադրբեջանի հանրությանը ճիշտ ներկայացվի, որոնք են պայմանավորվածությունները և ով իրականում չի կատարում պայմանավորվածությունները, բայց սրա նպատակը ամենևին լեզվակռիվ և նոր էսկալացիա ստեղծելը չէ, սրա նպատակը գույքագրել և իրականացնելն է պայմանավորվածությունները։ Եվ հիմա տեսեք, նույն Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը ինչ որ ասում է, այդ ասածը արդեն իր հիմնավորվածության մեջ ավելի տեսանելի է դառնում,
որովհետև Ադրբեջանի արևմտյան շրջանների եւ Նախիջևանի միջև տրանսպորտային կապ հաստատելու համար ոչ մի խոչընդոտ այսօր չկա։ Խոչընդոտը միայն Ադրբեջանի իշխանության դիրքորոշումն է։ Ես առանց բացառության նույնիսկ այսօր գրավոր ընթացակարգով կառավարությունը կարող է նաև դե յուրե այդ որոշումը կայացնել։ Ուզում են Հայաստանի ճանապարհներ օգտագործել Նախիջևանի հետ կապ ստեղծելու համար։ Խնդրեմ, մենք ասել ենք, որ այդ ճանապարհը ցանկացած պահի կարող է բաց լինել։ Ինչ վերաբերվում է նոր ենթակառուցվածքների ստեղծմանը, ես դրան էլ երեկ մանրամասն անդրադարձա, իմիջիայլոց ուզում եմ ասել, էլի շատ կարևոր հանգամանք, որ մեր շատերի, նույնիսկ Հայաստանի Հանրապետությունում շատերի ուշադրությունից դուրս է մնում։ 9-րդ կետը նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության սկսում է հետևյալ նախադասությամբ. Բացվում են տարածաշրջանի բոլոր տնտեսական և տրանսպորտային կապերը, վերջակետ, դրանից հետո նոր տեղի է ունենում շարադրանք։ Հետևաբար մեր գործողությունը, որը պետք է տեղի ունենա, պետք է տեղի ունենա այս համատեքստում և մենք իհարկե պատրաստ ենք գնալ այս ճանապարհով։ Եվ շատ կարևոր մի լրացում, տեսեք, եթե որևէ կերպ, և մենք ինչ ենք ասում, ասում ենք ճանապարհները բաց են, կարող ենք այդ ճանապարհները օգտագործել, երկուստեք օգտագործել։ Եվ Եռակողմ հայտարարության տեքստում չկա որևէ ձևակերպում, չկա որևէ նախադասություն, որից բխում է, որ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ պիտի չգործեն այդ ճանապարհները։ Իհարկե Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ պիտի գործեն այդ ճանապարհները, ինչպես եւ երբ մենք օգտագործենք այդ ճանապարհները, Ադրբեջանի պիտի գործեն Ադրբեջանի օրենսդրությամբ։ Ընդհանուր առմամբ հիմա պետք է դել ընդգծել, որ եւ տարածաշրջանը եւ աշխարհը ամեն ինչ անում են, որպեսզի տրանսպորտային հաղորդակցությունը, լոգիստիկ կապերը հնարավորինս հեշտացվեն։ Դա առանձին թեմա է։ Մենք այդ խնդիրը քննարկում ենք Իրանի Իսլամական Հանրապետության հետ, մենք այդ խնդիրը քննարկում ենք Վրաստանի հետ, մենք այդ խնդիրը բոլոր գործընկերների հետ ենք քննարկում։ Մենք այդ խնդիրը քննարկում ենք նույնիսկ Թուրքիայի հետ, որովհետև գիտեք, որ օթային հաղորդակցություն ունենք եւ մենք երբեք հաղորդակցության ապրանքների, ծառայությունների, տրանսպորտային միջոցների երթևեկության համար նորանոր ծառայություններ ստեղծելուն դեմ չենք եղել եւ աշխարհում այսօր ընդհանրապես դրան ոչ մեկ դեմ չի, որովհետեւ ինչքան գնում, այնքան լոգիստիկան կարևորվում է։ Այստեղ շատ կարևոր է ահա այս արձանագրումները անել։ Մնացածի մասին էլ երեք կարծում եմ իմ ելույթը շատ ծավալուն էր, եթե լրացուցիչ մանրամասնելու կարիք կա, հաճույքով կանեմ։